Այն հազվագյուտ դեպքերից, երբ ցուցադրվող կադրերի գերակշիռ մեծամասնությունը նկարահանվում է փակ տարածքում, գաղտնիության ռեժիմի թելադրանքով։ Մեր զինուժի զինծառայողների հետ ներկայացնում ենք հայկական բանակի բոլոր ժամանակների ամենանշանակալի ձեռքբերումը՝ Իսկանդեր օպերատիվ մարտավարական հրթիռային համակարգը։ Այս զենքի մարտական բնութագիրը 10 տարուց ավելի մոլորակի ուժեղագույն խաղացողներին ստիպում է հաշվի նստել այն որևէ տարածքում տեղակայելու Ռուսաստանի յուրաքանչյուր որոշման հետ։ Այժմ, երբ այն արդեն Հայաստանի սեփականությունն է, նույնն անում է մեր տարածաշրջանը։ Իսկանդերը ձեռք բերվեց երկար բանակցության արդյունքում եւ պետք է շնորհակալ լինել մեր ռազմավարական գործընկերոջը, ասում է Սեյրան Օհանյանը։ Գտնվելով այս տարածաշրջանում եւ իմանալով ում հետ մենք գործ ունենք, մենք այսօր պետք է մտածենք ոչ թե քանակական հավասարակշռություն պահելու, այլ որակական առավելություն ունենալու հակառակորդի նկատմամբ, այսինքն ունենալու մի այնպիսի համակարգ, որ հակառակորդին կզսպի ուժի կիրառումը թե Արցախի, թե Հայաստանի նկատմամբ։ Ցանկացած զենք վտանգավոր է, երբ անձնակազմը լիարժեք է տիրապետում։ Իսկանդերի շահագործմանը մեր զինուժը պատրաստվել էր վաղօրոք։ Դեռ մինչև Իսկանդերների մուտքը Հայաստան, անձնակազմերը ուսուցանվել են Ռուսաստանի Դաշնությունում, կատարյալ տիրապետում են տեխնիկային։ Ուսուցանվելուց հետո կատարել ենք մարտական արձակումներ։ Ասեմ ավելին, արդյունքները արձակել ենք հրթիռներ 250 կիլոմետր հեռավորության վրա եւ արդյունքը նույնիսկ գործարանային 5-ից 7 մետր շեղում չենք ունեցել։ Հիմնական ստուգումները կապված թե կայանքի, թե հրթիռների հետ կատարվում է լրիվ ավտոմատ ռեժիմով, տվյալ վահանակի ղեկավարման վահանակի միջոցով ընտրում ենք մենք կատարվող օպերացիան եւ համակարգի ինքնուրույն արդեն ստուգումները կատարում է եւ տվյալները տեսնելուց հետո համապատասխան փաստաթղթերը լրացնում ենք, այսքան ժամանակ դեռ ոչ մի թերությունի հայտ չի եկել։ Իսկանդերի վրա ծառայող տղաները առանց չափազանցության հարազատի պես սիրում են այն։ Հրամանատարներից մեկը պատմում է զորահանդեսից հետո կայացած շփման մասին։ Դե խոսակցություն է եղել, որ Պաշտպանության նախարարը հարց տվեց, քանի երեխա ունես, ասեցի 10 երեխա, ասավ բա ոնց, ասի դե իմոնք եւ սրանք, ասավ հասկանալի է։ Որն է Իսկանդերի լուծելիք գլխավոր խնդիրը։ Սեյրան Օհանյանի խոսքով այն շատ ավելի լուրջ զենք է, ոչ առօրյա կիրառության համար։ Այն կիրառելու համար քաղաքական եւ նաեւ ռազմաքաղաքական իրադրության հենք պետք է ստեղծվի, որպեսզի դրա կիրառմամբ նաև մենք կարողանանք, այսպես ասած, հակառակորդի ծանրության կենտրոնը գտնել եւ այդ ծանրության կենտրոնի հավասարակշռությունից հանելով ստիպել, որպեսզի ինքը գնա, այսպես, խաղաղ գործողությունների։ Ապրիլին, երբ թշնամին հարձակվեց Արցախի վրա ու կար նաև Հայաստանի հանդեպ ոտնձգության վտանգ, անհավատալի էր թվում, որ հրադադար հենց Ադրբեջանն է խնդրել։ Որոշ բաներ պարզվում են այսօր։ Ապրիլի 3-ի գիշերը իմ անձնակազմով այս կայանքով դուրս եկանք դեպի դիրքային շրջանը եւ բացատրեցինք ըստ մարտական կարգի, սպասելով հրամանի։ Ինչ հրամանի մասին է խոսքը։ Մեկնարկ։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է արձակել հրթիռներ դեպի նախանշված թիրախներ։ Զուգադիպությամբ հենց այս ապրիլին ռուսների տեղադրած տեսանյութն է, որտեղ առաջին անգամ պատկերվում է մոտ 200 կիլոմետր հեռավորությամբ թիրախի ճշգրիտ խոցումը։ Պատերազմը ծավալելու դեպքում սա էր սպասվում Ադրբեջանի ծանրության կենտրոններին։ Մեր զինվորականները բացահայտում են, մեր զինանոցի ել ավելի ավերիչ սկադը, ճշգրիտ սմերչը նույնպես բացազատված էին։ Հրադադարով Ադրբեջանը փրկվեց եթե ոչ կործանումից, ապա հաստատ խոշոր ավերածություններից։ Հայկական սմերչի ուսումնական բացազատումներից մեկը։ Այս երկու անձնակազմերը եւս ընդգրկված էին Ադրբեջանին զսպողների թվում։ Տրվեց համար 1 պատրաստության աստիճան, սակայն Հայաստանի Հանրապետության սահմանների վրա ոչ մի գործողություններ չիրականացվեց, այդ պատճառով մեր ստորաբաժանումները ոչ մի խնդիր չկատարեցին։ Սակայն մեր ստորաբաժանումները հիմա ներկայումս նույնպես գտնվում են մարտական հերթապահության մեջ, ցանկացած պահի պատրաստ կատարելու մարտական առաջադրանք։ Պատրաստականություն համար 1։ Մարտի։ Սմերչի հիմնական առավելությունը մեր զինանոցում առկա համանման զինատեսակների նկատմամբ մարտավարական եւ ավելի մեծ խորությամբ ավելի ճշգրիտ խոցում իրականացնելու հնարավորությունն է, որը կսահմանափակի հակառակորդի ռեզերվային ուժերի հնարավորությունները։ Խուսավարման արագությամբ
Կրակային հարվածների նախապատրաստման, ինչպես նաև կրակային հարվածների հասցման արագությամբ, կրակային հարվածների հասցման ճշգրտությամբ եւ հեշտ ղեկավարումով։ Տայֆունի եւ սմերչի վրա իհարկե կան տարբերություններ։ Տայֆունի վրա բացահայտման ժամանակ ավելի շատ է ֆիզիկական ծանրաբեռնվածությունը, իսկ սմերչի վրա ավելի ավտոմատացված է։ Ագար, նշանակետ 1107, արձակում։ Հակառակորդի խոշոր ուժերը, որոնք որ կենտրոնացվում են այս կամ այն ուղղությամբ, ասենք ավելի խորը խնդիրներ իրականացնելու համար, նրանց կենտրոնացման շրջաններում, առաջխաղացման երթուղիներում, ծավալման բնագծերում խոցելու համար ինքը ավելի մեծ հնարավորություն ունի, ավելի մեծ տարածաշրջանում է խոցումը իրականացնում եւ դա անհրաժեշտություն է։ Ապրիլին իրենց մարտական դիրքերը որպես իրական հերոս պաշտպանեցին հայկական բանակի զինվորն ու հրամանատարը, իսկ երկրի վրա խոշոր առճակատումը կանխեցին նաև մեր այս համալրումները։ Ապրիլից հետո նոր մեծ պատերազմի պոտենցիալ վտանգը ավելի է նվազել, քանի որ թշնամի պետությանը հասկանալի դարձավ։ Հայաստանի նորագույն ավերիչ զենքերը ցուցադրելու եւ հիանալու համար չեն։ Դրանք, երբ պետք է, բերվում են համար 1 պատրաստության, որից մինչև կործանարար հարված ընդամենը 1 բառ է՝ կրակ։ Արթուր Գրիգորյան, Հակոբ Թումանյան, Առաջին ալիք։